քաղաքական թիմը ձևակերպել է քաղաքական խնդիր, որ Հայաստանում քրեական ենթամշակույթի քարոշչությունը և հերոսացումը պետք է արմատախիլ լարվի, որովհետև դա կոռուպցիայի ամենամեծ ուղեկիցն է։ Սկսենք նրանից, ամենապրիմիտիվ բանից, որ եթե որևէ պետական հիմնարկից, ես չեմ ուզում, օրինակ դպրոցից գողություն արվում, չարաշահում արվում, այդ չարաշահումը պարզելու, բացահայտելու ամենա պարզ ձևը ո՞րն է, որ ասենք նրանք, ովքեր երեխաներ օրինակ, որ տեսնում են, դրա մասին հայտնեն։ Ինչա տալիս քրեական ենթամշակույթը, տալիս է հետևել, որ դու գործ տվող չես, ինչ կապ ունի։ Եվ այդ ամեն ինչ արվում է տարբեր տեղերում։ Եվ քրեական ենթամշակույթը Հայաստանից, այո, կոռուպցիայի հետ համատեղ պետք է արմատախի լարվի։ Եվ եթե կան մարդիկ, այդ թվում քաղաքական գործիչներ, այդ թվում պատգամավորներ, որոնք մտածում են, թե այս հարցում կոմպրոմիսներ են լինելու, և որոնք մտածում են, որ այս օրենքի հետ կապված, ասենք օրինակ, կարող են միջնորդավորված ձևով պատգամավորի սպառնալ, օրինակ հարցի հարակից զեկուցողներին, ուղիղ ասում են կպարկեցնենք ասֆալտին, հանկարծ մտքներով չանցնի, կպարկեցնենք ասֆալտին և կտանք պատերով բառից բուն իմաստով, որևէ մեկը չփորձի, նախկին կլնի, ներկա կլնի, որ ասենք հանրապետության երկրորդ քաղաքի կեսը թալանելա, հիմա մտածի, թե կարա թպրտա, կտանք պատերով կպարկեցնենք ասֆալտին, թողականչներին օղ անեն, եթե օղ չեն անի, տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, արդյոք դա բավարար է, անկեղծ ասած չեմ կարող երաշխավորել, որ բավարար է, բայց մենք պետք է գնանք այդ ճանապարհով, կտեսնենք դա բավարար չի, ավելի խիստ միջոցներ կձեռնարկենք, բայց որ մենք պետք է այս ճանապարհով գնանք, ինձ համար միանշանակ է, և ես կարծում եմ, որ մենք, սա նաև ինչ-որ առումով պարտավորություն է հանրության առաջ ստանձնած, և այդ պարտավորությունը ես մենք պետք է կատարենք, և այդ դրանում ես ձեզ ասեմ համոզված եմ նաև որպես քրեակատարական հիմնարկների և ընդհանրապես այդ ենթամշակույթի հետ անձամբ և ուղիղ առնչություն ունեցած մարդ։ Արձագանք, պարոն Մովսիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես եմ զարմանում, որ դեռ մնացել են մարդիկ, որ կարծում են իրենք անպատժելի են, և վստահ եմ, որ պատգամավորներն էլ համապատասխան վերաբերմունք ցույց կտան այն մարդու մասին, որ դուք խոսում էիք, և եթե ականջին օղ անելու կարիք ունի, վստահ եմ, որ մենք ունենք համապատասխան կամք և ուժ բոլոր այն մարդկանց ականջներին օղ անել, և ավելի կոպիտ չեմ ուզում արտահայտվել, չնայած արժանի են նրանք այդպիսի կոպիտ արտահայտվելու, որպիսի հասկանան, որ այն մշակույթը, որը կրում են ու կրել են, այլևս տեղ չունի նոր Հայաստանում։ Շնորհակալություն։ Այո, բայց ես ուզում եմ ձեզ մի բան էլ ասել, այստեղ շատ կարևոր է այդ ուղղությամբ այն ինչ որ այսօր տեղի է ունենում քրեակատարական հիմնարկներում, մասնավորապես սննդի այլ ընտրանքային համակարգը, մենք ուզում ենք ցույց տալ, որ նաև այո, մեր այն քաղաքացիներ, ովքեր տարբեր հանցագործությունների համար դատապարտվել են քրեակատարական հիմնարկներում են գտնվում, մենք նրանց նկատմամբ, նրանց իրավունքների պաշտպանությունը նույնպես մեր քաղաքական պատասխանատվությունն է։ Այսօր տեսեք, թե ինչ է կատարվում Նուբարաշեն և Արմավիր քրեակատարական հիմնարկներից։ Այդ դուք հետ եք տեսնում այդ դատապարտյալներին, հարյուրավոր ընտանիքների սոցիալական հարց է լուծվում։ Այդ ձեր ասած քրեական ենթամշակույթը հարյուրավոր ընտանիքների դժբախտացնում են, վերջին ունեցվածքը ծախել են տալիս, և ուղարկում քրեակատարական հիմնարկներ, այսպես կոչած ապշակներ, չգիտեմ ինչեր, տուպիկներ և այլն, և այդպես շարունակ։ Այո, մենք քրեակատարական հիմնարկներում զուգահեռ պատիժը կրելու արժանապատիվ պայմաններ ենք ստեղծելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, և նրանց ընտանիքներին
իրավունքներն ենք պաշտպանելու, որ նրանք կրիմինալի կողմից բան չանեն, ավելի վատ վիճակի մեջ չդրվեն, իրենց հետ տեղի ունեցած այդ բանը, փորձանքը, դժբախտությունը անհաղթահարելի չդառնա։ Մենք այդ ընտանիքների կողքին կանգնելու ենք և մենք դատապարտված քաղաքացիների արժանապատվությունը պաշտպանելու ենք, որովհետև իրականում հենց մենք այդ ճանապարհով ենք գնում։ Շնորհակալություն։